Նոր տեղեկացավ, որ հանրային հեռուստատեսությունը հրաժարվել է հերարցակել կաթողիկոսի ելույթը, որ միշտ հերարցակվել է նոր տարվա գիշերը, առաջինը կաթողիկոսը իր մաղթանքն է ասել մեր հավատացյալ հայ ժողովրդին, հետո նոր իշխանությունից ինչ-որ մեկն է խոսել, ղեկավարն է խոսել։ Այս տարի առանց պատճառաբանության հանրային հեռուստատեսությունը ասել է, որ մենք չենք տեղադրի առաջինը սրբազանի կաթողիկոսի ելույթը, մենք առաջարկում ենք, որ կաթողիկոսը ելույթ ունենա լուրերից հետո, թե լուրերի ժամանակ։ Լուրջ եք ասում։ Եվ նման բան երբեք չի եղել անկախությունից հետո, սա առաջի անգամ է։ Ամոթ հանրային հեռուստատեսությանը, ամոթ մեր իշխանությանը, մեր իշխանությունը պարզ է ում ընտրեց։ Ինքը հերքում է Հիսուս Քրիստոսին, ինքը հերքում է մեր եկեղեցին։ Ես մեծ ցավ եմ ապրում, սիրելի հայրենակիցներ, որ մեր իշխանությունը ներին ընտրեց։ Արդեն բաց էի բաց ցույց է տալիս։